Joe Biden-ը հայտարարել է վստահ չէ, որ կառաջադրվեր ԱՄՆ նախագահի ընտրություններում, եթե Դոնալդ Թրամփը չառաջադրվեր։ Սպիտակ տան ղեկավարի խոսքով չի կարելի թույլ տալ, որ Թրամփը հաղթի, քանի որ վերջինս ըստ Բայդենի վտանգ է ներկայացնում Միացյալ Նահանգների համար։ Ավելի ուշ լրագրողների հարցին արդյոք նա դուրս կգա ընտրապայքարից, եթե Թրամփը հրաժարվի մասնակցել ընտրություններին, Բայդենը պատասխանել է՝ ոչ հիմա։ ԱՄՆ նախագահի ընտրությունը տեղի կունենա 2024 թվականի նոյեմբերին։ Սպիտակ տան ղեկավարի պաշտոնում վերընտրվելու ցանկությունը Սյան մասին Բայդենը հայտարարել է ապրիլին, Թրամփը 2022 թվականի նոյեմբերին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ասել է, թե Ուկրաինան կհաղթի Ռուսաստանին ու կհասնի արդար խաղաղության։ Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան այլ ընտրանք չունի, քան ազատագրել իր տարածքները Ռուսաստանի օկուպացիայից։ Նա հայտարարել է, որ ամեն բան անելու են հողերը պաշտպանելու և հաղթանակի հասնելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի հանրապետականներն արգելափակել են Ուկրաինային, նաև Իսրայելին և Գազային օգնության մասին օրինագիծը, քանի որ չի հաջողվել փոխհամաձայնության գալ երկրի սահմանային անվտանգության շուրջ։ Հանրապետականները պնդում են, որ Ուկրաինային օգնությունը պետք է կապել ԱՄՆ-ում ներգաղթի և ապաստանի տրամադրման հարցերում բարեփոխումների հետ։ 110 միլիարդ դոլարի փաթեթն ընդգրկում էր 61 միլիարդ դոլարի օգնություն Ուկրաինային, նաև ֆինանսական միջոցների հատկացում Իսրայելին և օգնություն Գազային։ Սպիտակտուն նախազգուշացրել է, որ ԱՄՆ ֆինանսական օգնությունն Ուկրաինային շուտով կարող է սպառվել, իսկ Ուկրաինայի նախագահի աշխատակազմում հայտարարել են, որ առկա է Ռուսաստանի դեմ ռազմական գործողություններում պարտության մեծ վտանգ, եթե ԱՄՆ-ն չշարունակի Կիևին տրամադրվող աջակցությունը։ Իրանական կենսատիեզերական պարկուճը չորեքշաբթի առավոտյան հաջողությամբ ուղարկվել է տիեզերք Սալման Կրիչ հրթիռի օգնությամբ։ Արձակումը համապատասխանում է տիեզերք մարտ ուղարկելու պլանի իրականացմանը։ Պարկուճն արձակվել է երկրի մակերևույթից 130 կիլոմետր բարձրությամբ անդրաժեշտ տեխնոլոգիաների մշակման և ձեռքբերման նպատակով։ 500 կիլոգրամ զանգված ունեցող պարկուճը Իրանի տիեզերական գործակալությունը պատվիրել է գիտության, հետազոտությունների և տեխնոլոգիաների նախարարության Աերոտիեզերական հետազոտությունների ինստիտուտը, որն էլ արտադրել է այն։ Լաս Վեգասի համալսարաններից մեկում հրաձգության հետևանքով 3 մարդ զոհվել է, 1-ը վիրավորվել, կասկածյալը նույնպես մահացել է։ Դեպքը տեղի ունեցել դեկտեմբերի 6-ին, իրավապահներից մեկը CNN-ին հայտնել է, որ կասկածյալը 67-ամյա դասախոս է, որի առնչությունը Լաս Վեգասի Նևադայի համալսարանի հետ առայժմ հայտնի չէ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն արձագանքել է Լաս Վեգասի Նևադայի համալսարանում տեղի ունեցած, նաև դեկտեմբերի 5-ին Տեքսասում 6 մարդու կյանք խլած հրաձգություններին, կոնգրեսի հանրապետականներին կոչանելով հարձակողական զենքեր նարկելող բանաձև ընդունել։ 5.7 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել Կասպից ծովի ադրբեջանական ջրատարածքում, Սումգայիթից 64 կիլոմետր հեռավորության վրա։ Այս մասին հայտնում է Եվրոպական միջերկրածովյան սեսմոլոգիական կենտրոնը։ Նշվում է, որ ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է 17 կիլոմետր խորության վրա։ Ցունամիի վտանգ այս պահին չկա։